Բարևեր քո հարգելի բարեկամներ։ Ես Արամ Կարսյանն եմ և House Home հաղորդաշարը սկսում է հենց իմ։ Արդյեր կարելի է բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ, եւ ինչպես գիտեք, դուք դիտում եք հաստոմ աղորտաշարը, այո, ինչու ոչ, աիցելեք henzima. ձեր սմարթֆոններով, իպադներով կամ լապտոփներով կարող եք այցելել karamkarsian.com եւ search like an agent։ Նորից ունենք, որ մեր search like an agent անվճար ծառայությունը, որ առաջարկում ենք ձեզ համար, ավելի բարի լավ վիճակի մեջ է, ապգրեյդեն կարել որը մի քիչ հետո ձեզ կտանոթացնենք իհարկե հիմնված ձեր խորհուրդների եւ զանգերի համատ միշտ portsում ենք ավելի լավացնենք մեր ծառայությունները ձեզ համար usti aitsel e karamkarsian.com եւ այնտեղ search like an agent is guy shapat պետք է խոսենք ձեր հետ ինվեստորների հետ որ ավելի պատրաստ լինեք եւ որ ուզում եք մտնել անշարժ գույքի շուկայի մեջ կարողanak ավելի տեղեկացված եւ պատրաստ ծեւի մտնեք շուկայ եւ կարողanak ձեր որեւէ գործարք կատարեք ավելի հանգիստ ծեւի եւ առանց քաշքշուկների եւ այսօր պետք է խոսենք թե ինչ է purchase agreement-ը, contract-ը, offer-ը, ինչպես մենք խոսում ենք offer-ը տվել տանը, պետք է խոսենք դրա մասին եւ ցանոթացնենք ձեզ եւ պետք է ըլենք նորություններ շուկայի մասին Եվ ինչպես ամեն շաբաթ, ձեզ պետք է বেরենք այս շաբաթվա Illustrator-ը ինչով փակվեցին։ Լուրերը շատ լավ են։ Մնացեք mezet այս փոքր դաթարից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ առնակում եմ ուր հաղորդումը հարգելի բարեկամներ այս շաբաթ ինչպես խոսեցինք պետք է ձեզ ծանոթացնենք թե ինչպես է կատարվում քայլերը երբ որ տուն եք հավանում եւ ուզում եք գնել նախ առաջ ասեմ մինչեւ շուկա մտնելը ամեն շաբաթ կրկնում եմ սա շատ կարեւոր է որ պատրաստ լինեք եթե ֆինանսավորումով եք առնում ձեր տունը պատրաստ լինեք ձեր ֆինանսավորումը արդեն պատրաստ ծеվի որբիսի կարողանաք իմանալ ինչ կնի տունը գնում, ինչ քանի է կարող voraqavorvel loan-ի համար կամ voraqavorvum եք թե ոչ եւ ինչքան down payment պետք է դնեք ձեր տան համար եւ ամսե վճարները ամենակարևորը ինչքան են լինելու որպեսզի դուք անակնկանների դիմաց չկաննեք իսկ եթե մտածում եք տուն գնելու եւ հավանել եք ինչ որ տուն նախ դուք broker-ի քարիք ունեք ինչ ինչու Ինչ կարևոր է բրոկերը։ Դա է հարցը, եւ որպես վարպետ ինվեստորներ, ովքեր որ իրենց գործն է սա property-ներ կամ շարժ գույք առնելը կամ ողելը կամ վաճառելը, նրանք արդեն, քանի որ վարպետ են այդ գործի մեջ, նրանք էլ բրոկերներ են օկտագործում, որովհետեւ իրենց մասնագիտությունը դա չէ, ինչպես ձեր մասնագիտությունը չէ տուն գնելու, դրա համար միշտ ը պրոֆեսիոնալի կարիք ունեք, մասնագետի կարիք ունեք եւ առաջի քայլը երբ որ ձեր ֆինանսավորումը արդեն պատրաստ է, pre approval ունեք կամ approval ունեք, դրանից հետո արդեն տունը պետք է մանգանք, իհարկե դա արվում է ինտերնետի միջոցով այսօրով մեծամասնությունը եւ իհարկե աիցել եք search like an agent, դա մեր ամեն շապա ձեզ միշտ ներկայացնում ենք այդ ծառայությունը, որը պեսի ավելի հեշտանա ձեր համար այդ քայլերը կատարելը։ Search like an agent-ը շատ հզոր գործիք է, ցածում է ձեր դիմա, դիմաց շուկան եւ դուք տեսնում եք, թե ինչ դներ կան ձեր ուզած ճրջանի մեջ եւ ինչ գների է։ Ինչ է կարեւոր նայել շուկան եւ ծանոթանալ շուկային, որովհետեւ դուք ձեր կյանքի ամենամեծ ինվեստմենտը ներդնում եք կատարում։ Ես կընդհանրապես, եթե ինվեստմենթ եք անում, պետք է ամեն ինչից տեղյակ լինեք, թե շուկայում ինչ է կատարվում։ Իհարկե, դուք L broker-ի խորհուրդը եւ կարիքը ունեք, բայց շատ կարեւոր է, երբ որ դուք ձեր տնային աշխատանքը կատարում եք եւ աշխատում եք համագործակցում եք broker-ի հետ։ Ա, Այդ հին օրերը վերջա, վերջացել են, երբ որ դեռ ինտերնետ չկար եւ այդ սերվիսը չկար, այդ ծառայությունը չկար, բաց չէ ամեն ինչը հաճախորդների համար, բայց այսօր Փարքաստոյի իհարկե շատ ուրախ ենք որպես բրոկերներ եւ էջենտներ, որովհետեւ դա ստեղծում է շատ կարեւոր համագործակցություն, որ կարողանում է արդեն հաճախորդը տեղյակ մնալ նախ շրջանի հետ, ծախուտների հետ եւ ույսը չի դնում մենակ որ բրոկերը կամ էջենտը որոշի որ տունը ցույց տա ձեզ։ Ա, Սա իհարկե շատ կարևոր քայլ է, բայց դրանից հետո երբ որ տունը հավանեցիք, նախ տունը տեսնելուց, երբ որ բրոկերի կամ էջենտի հետ եք աշխատում, անպայման մնացեք իրեն իրեն հետ։ Ա, Մի փոխեք բրոկերից բրոկեր կամ էջենտից էջենտ, որովհետև դա ձեր գործին ձեռնաту չէ։ Եթե դուք մանավանդ ուրախ եք ձեր էջենթով կամ բրոկերով, անպայման մնացեք ձեր բրոկերի հետ, որտեվ նրանք կօգնեն ձեզ ճիշտ տունը գտնելու եւ ճիշտ խորհուրդները տալու։ Իսկ երբ որ գտաք ձեր տունը, դա արդեն բրոկերի գործը սկսում է այդտեղ։ ԱՖՌ-ը գրելը ինչ է ներկայացնում Իրանից, այս փոքր դաթարից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Մնացեք մեզ հետ։ Եվ իհարկե հարգելի բարեկամներ, ինչպես ամեն շաբաթ, ձեզ বেরում ենք այս շափաթվա գեղեցկուհին, որ դեռ շուկայում չէ։ Նորից եմ կրկնում, այս տունը դեռ շուկայում չէ եւ մեկ շափատից պատրաստ կլինի, ուստի եթե գլենդելում տուն եք փնտրում, եւ ուզում եք 3 ննջասենյակով առանցնատուն, անպայման կապնվեք մեզ հետ 8182755115 հեռախոս համարով։ Այս գեղեցկուհին Իհարկե արտակարգ location-ում է։ Արտակարգ տեղ, տեղում է գտնվում այս տունը եւ ինչպես գիտեք, անշարժ գույքի շուկայում ամենամեծ գախնիկը location, location, location։ Եվ այս տունը առաջարկում է մոտ 2000 square feet բնակելի տարածք եւ իրեն հո, հողակտորը 8100 square feet է, ինչպես տեսնում եք։ Ինքը բավականին լավ տեղ է։ Եվ տունը լավ վիճակի մեջ է առաջարկում է իհարկե լողավազան եւ երկու մեխանիկ կանգար է առաջարկում եւ եթե հետաքրքրված եք անպայման կապնվեք ում հետ, ինչպես շուկայիչները, մեր հերոստադիտողները եւ մեր հաճախորդները, ովքեր որ մեր հետ կարող են wórակավորվեն Լոնի համար, եթե իհարկե Լոնով է գառնելու, տունը դուք առաջին հերթում կլինեք, ինչպես շուկայիչները Տեսնեք, այս գեղեցկուհին Glendale-ի ամենալավ շրջաններից մեկի մեջ է եւ մոտավորապես, որըսի պատկերացնեք, սա գտնվում է մոտ Mountain փողոցի եւ Western-ի շրջակայքում։ Եվ իհարկե, մի քիչ ավելի մանրամաս է, եթե բացատրեմ դա, սա գտնվում է Brand Library Park-ի կից։ Սա եթե գիտեք, այդ շրջանը արդեն գիտեք ինչ լավ location ունի, ինչ լավ տեղ ու մը գտնում այս տունը։ Եվ եթե նորից եմ կրկնում, սա դեռ շուկայում չէ։ Եթե հարցեր ունեք, կարող եք հեռաձայնել 8182755115 հեռախոսահամարով եւ ցիրով կարող ենք ձեզ հերթագրել, որպեսզի ցույց տանք այս տունը։ Եթե հավանեք, կարող եք այս տանտերը ունել։ Իհարկե, ավելի մանրամասնություններ մենք ձեզ կհայտնենք հաջորդ շաբաթ, պատրաստ կլինի արդեն ծոցադրելու մեջի նկարներով եւ ավելի մանրամասնություններով, բայց նորից ուզում եմ կրկնել, այս տունը ներկայացնում է 3 ննջասենյակ, 2 բաղնիկ, 2 մեխանայական կանգար եւ լողավազան, բավականին մեծ հողակտոր է։ 8100 քառակոսի ոդկ եւ ինքը տունը մոտ 1900 քառակոսի ոդկ է։ Եվ իհարկե ամենակարևորն է որ այս շատ նախընտրելի շրջան է ուստի եթե հարցեր ունեք հեռաձայնեք 818 275 5115 հեռախոսամարով կամ աիցելեք aramkarsian.com Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, խոսում ենք ինչ է offer-ը, ինչպես է offer-ը գրվում եւ file-երը ինչպես են ինչ Ա, առաջինը իհարկե տունը պետք է հավանեք, գտնենք ձեր գտնենք իրար հետ ձեր սիրած տունը, որից հետո արդեն բրոկերը շարունակում է ձեր գործը իմի վերել։ Աֆը դա մի փոքր ուզեմ ծանոթացնեմ, դա purchase agreement-ն է, որ California Association of Realty կողմից պատրաստված standard form former կան, որը իհարկե հաստատված է California Bureau of Real Estate-ն, այսինքն պետական կազմակերպությունը, որը որ հաստատել է այդ ֆորմերը եւ ստանդարտ այս մեր գործարքի մեջ ընդունված ֆորմեր են եւ մի միայն դրանք են օգտագործում residential տան տերերի համար, residential, որտեղ որ տանտերերն են ապրում։ Income property-ն տարբեր ֆորմեր է։ Եվ իհարկե այդ offer-ը գրելուց շատ կարեւոր է որ մանրակրկիտ հասկանալք թե այդ աֆը ինչ է։ Երբ որ այդ աֆը գրվում է, իհարկե մեջը ահագին ինֆորմացիա է գրվում։ Գրվում է գնորդի անունը, ինչքան դեպոզիտ պետք է դնել էսկրոյում եւ իհարկե գինը ինչքան է ինչ առաջարկում վաճառողին։ Եվ մանրամասությունները շատ են, բայց իր պարզ ինֆորմացիա որպես ձեզ տալու Ա, պետք է եթե ֆինանսավորումով է գառնում պետք է գրվի ինչքան է ձեր լինելու ապարքի գումարը loan amount-ը ինչքան պետք է լինի եւ որից հետո իհարկե պետք է այդ թաթե տavorvi package package արվի այդ offer-ը որ proof of funds-ը ձեր բանկում եղած փողը ձեր bank statement-ի հետ պետք է կցվի այդ offer-ին այեմ դիե կոչվում earnest money deposit այս ձեր չեկը որ պետք է տալվի escrow դրա ապա չեն քափին գծում է դրա հետ եւ իհարկե ուրիշ թղթաբանությունն էլ հետը որ մանդրամաստությունները այդ ժամանակ դες կբացատրվի ուղարկվում է վաճառողին կամ վաճառողի բրոկերին եւ իհարկե դու պետք է ստորագրեք դա ոչ մինչեւ ուղարկելը մինչեւ ձեր ստորագրությունը դնելը կամ ձեր ծորագրությունից հետո դա միմիայն օֆֆեր է դա ուշ չունի ուղղակի դա առաջարկ են կանոնում վաճառողին որ նա կամ ընդունի կամ ոչ եթե վաճառողը ընդունում է մեր օֆֆերը կամ ձեր օֆֆերը դրանից հետո ինքը ստորագրում է այդ նույն կոնտրակտը եւ իհարկե դա արդեն դառնում է contract-ը offer-ը դառնում է contract, purchase agreement-ը արդեն դառնում է contract, դա արդեն պատրաստ է հաջորդ client-ի։ Իսկ երբ որ contract-ը պատրաստ է, հաջորդ client-ը արդեն սկսվում է ժամացույցը ա, առաջ գնալ, որտեղ ժամկետներ կան, որ պետք է այդ ժամկետի մեջ մնալ եւ այդ ժամկետները ապաշխանել այդ մանրամասությունները հաջորդ հաղորդման ավելի մանրամասը կխոսենք բայց ընդհանուր առմամբ երբ որ ԱՖՌ-ը գրվեց ընդունվեց վաճառողի կողմից դա արդեն կոնտրակտ է դառնում եւ այդ կոնտրակտը պետք է հարգվի իր գրված օրենքների կամ համաձայնության հիման վրա Երբ որ, -որ կոնտրակտը ընդունվեց, էսկրոմ բացվեց, արդեն դուք ժամանակ ժամանակ えてվում 10 օր կամ 14 օր, նայած ինչ է ընդանուր համաձայնությունը, դուք ժամանակ ունեք որպեսի ձեր նախ առաջինը property inspection-ը կատարեք, inspection-ը անեք այդ տվյալ տունը, որ դուք ուզում եք գնալ։ Շատ կարևոր հարց է դա երբ որ ուզում եք property inspection անեք, professional-ի օգտագործեք եւ ոչ թե առանց լայսենսի մեկին берեք, ուղակի նայ շատ քաջալերվում է եւ ընդհանրապես մենք ունենք հատուկ մาร์տիկ, որ երեք հոգու մեզ համար կապ չունի ուm օգտագործեք, կարեւորը որ professional-ը, որ կարողանա ձեր այդ գործարկը ինչս ծevi կատարի եւ ձեզ հատուկ report-ը տրվում թե այդ property-ի վրա այդ անշարժ գույքի վրա ինչ գործեր կան անելու իսկ ինչ ենք անում դրանից հետո երբ որ այդ report-ը ստացանք հիմա կվերադառնանք եւ կշարունակենք մնացեք մեզ հետ առնակում ենք մեր հաղորդումը արգելի բալկաններ խոսում ենք թե ինչպես է կատարվում տան գնելու քայլերը գործարքը եւ ընդհանուր մի քիչ շատ մանրամասնությունների մեջ չեմ ուզում մտնեմ որտեվ ժամանակը սեղմեմ բայց ընդհանուր գաղափար եմ ուզում տամ ձեզ որ որըսի երբոր broker-ի agent-ի հետ handipek արդեն մի քիչ տեղը կածվածներեք եւ կարողանաք ա ճիշտ հարցերը տալ։ Կարևորը ճիշտ հարցերը տալն է։ Ես կը երբոր ինֆորմացված չեք, չգիտեք ինչ հարց տալ։ Ոստի, offer-ը գրելեք, ուղարկվել է վաճառողին, վաճառողը ստորագրել է, երբոր երկուսից ստորագրությունը այդ purchase agreement-ի վրա դրվում է, դա դառնում է contract, ինչպես ասացինք։ Escrow-ը ուղարկվում դա, escrow-ն ծածվում է, դուք որպես գնորդ դեպոզիտը այդ դեպոզիտը ուղարկում եք escrow escrow-ն այդ ձեր դեպոզիտը վերցնում է եւ պահում է իրեն account-ի մեջ մի փոքր ծածկեմ հաջորդ շաբաթ ձեզ համար ավելի escrow-ի մասին պետք է խոսենք բայց մի փոքր ծածկեմ escrow-ի գործն ի՞նչ է escrow-ն դա մի chezok marmին է երբ որ contract-ը ուղարկվում է ընդունված contract-ը երկու կողմերի storage-ած համ համգնորդի, համվաճառողի ուղարկում է իրենց, իրենք չեզոք մարմին են, վերցնում են այդ կոնտրակտը եւ պաշտպանում են կոնտրակտի օրենքները, թե դրամային, թե թղթաբանության, թե որևէ ինչ որ որ կոնտրակտի մեջ գրված է, նրանց գործը դա է, որ անպայման տեսնեն, որ այդ գործարքը ըստ հիմն այդ կոնտրակտի պաշտպանվի Եվ իհարկե դรามայինը շատ կարևոր է, հարցեր են գալիս, որ ես այս դեպոզիտը ծնեմ էսկրո, արդյոք եթե ուզենամ յետ կանգնել կամ ինչ-որ պատճառով ուզենան կแքնսել անել, կարող ենք կแքնսել անել, թե ոչ կկորցնենք դեպոզիտը, ընդհանրապես հմուտ բրոկերը, երբ որ դես ներկայացնում է, նայում է որ այդ ամեն ինչը ճիշտ ծevi կատարվի, որբեսի ձեր դեպոզիտը չկորի կամ ինչ որ վտանգի աղետի դիմաց չկանգնի։ Դա շատ կարևոր է ձեր ԱՖՌ-ը տալու ժամանակ, անպայման հարցը հարց տվեք, որբեսի կարողanak ապահով ձեւի առաջ գնալ։ Եվ ընդհանրապես մուտ բրոկերը միշտ ձեր կողմն է, ձեզ աջակցում է եւ դրա համար երբ որ անշարժ գույքի գործարքի մեջ եք մտնում, անպայման բրոկերի կարիք ունեք, որովհետեւ նա ձեր շահերն է պաշտպանում։ Ինչպես եթե գնակ դատարան առանց թուրնիի առանց փաստաբանի դա շատ վտանգավոր բան է նույնն էլ Ձեր այս անշարժ գույքի գործարքի մեջ բրոկերի գործը դա է Ձեր շահերը պաշտպանելու եւ նույնը իհարկե առաջարկվում է տունը վաճառողներին բրոկերի գործը դա է որովհետեւ շահերը պաշտպանի երկու կողմերի եւ ճիշտ ձևի գործարքը առաջտանի իսկ հիմա այս փոքր դաթարից հետո կվերադառնանք եւ կխոսանք թե հաջորդ ֆայլը inspection-ը լինելուց եւ inspection report-ը երբ որ ստանում եք դրանից հաջորդ ֆայլը ինչ է ինչ է կատարվում մնացեք մեզ հետ կվերադառնանք եւ <եվ> կշարունակենք <assists> Շառնակում ենք մեր հաւորդումը, արգել բարեկամներ, շնորհակալ եմ, որ մնացիք մեզ հետ։ Խոսում ենք, ինչպես է կատարվում տան գնման process-ը, երբ որ inspection report-ը ստանում եք, դրանից հետո ինչ է կատարվում, ինչեւ inspection report-ը ուրիշ inspection-ներ эле կատարվում, a present-ը կատարվում, երբ որ ֆինանսավորումով է դունը գնում։ Եվ այդ ամեն inspection-ները վերջանալուց հետո դուք հատուկ form-եկ լրաց՝ իհարկե, ցտորագրում, որը այդ պայմանական ժամկետը որ դրված է կոնտրակտի մեջ դա արդեն ազատում է դա նշանակում է բոլորը պատրաստ են որ գնան դեպի էսկրոն փակելու նշանակում է որից հետո ձեր ֆինանսավորման թղթերն է կստորագրում եթե ֆինանսավորումով է կառնում եւ մնացած թղթաբանությունը պատրաստում է ձեր բրոկերը եւ էսկրոն ցորագրվում է եւ եվ, երբոր ֆանդինգ եւ ռեկորդինգը Ձեր թայթլը փոխանցում է այդ գրանցումը փոխանցում է ձեր ձեր վրա, արդեն դուք տանտերեք բանալիները հանձնում եք ձեզ։ Իհարկե շատ ավելի մանրամասնություններ կան, որից որ երբ որ հանդիպենք ավելի մանրամասը ձեզ կբացատրենք։ Իսկ հիմա եկեք ինչպես ամեն շափաթ ձեզ ներկայացնենք այս շաբաթվա interest rate-երը, նայե՛ք եւ իհարկե եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818275511 հեռախոս համարով։ Այս շաբաթվա interest rate-երը հիմնված Freddie Mac-ի website-ի վրա սա հոկտեմբեր 16 2014 թվականի Michigan Rateer-ն National Average-ը 6 30 տարվա fix-ված rate-ը 3.97% 15 տարվանը փակվեց 3.18%, իսկ 5 տարվանը 2.92% եւ ինչպես տեսնում եք հետեւաբար, 1 տարվանը փակվեց 2.38%։ Իսկ մեր արեմտյան շրջանում interest rate-երը ընդհանրապես ավելի բարելավ են։ 30 տարին փակվեց 3.92%, 15 տարին փակվեց 3.14% և 5-ը տարին փակվեց 2.67% եւ ինչպես տեսնում եք 1 տարվանն էլ նորից իջավ 2.03%։ Իսկ անցած շաբաթվա հետ, երբ համատում ենք, տեսնում ենք, որ այս շաբաթ interest rate-ը Federal Reserve-ը ահաքին իջեցրել է, որ սա շատ լավ լուր է մեր բոլորիս համար։ Եվ ինչպես միշտ ամեն շաբաթ այս ամենը համատում ենք՝ 1 տարվա առաջվա interest rate-ը կապած նույն շաբաթվա հետ, որ տեսնում ենք շատ շատ аվելի լավ են interest rate-երը։ Եվ իհարկե ինչ է նշանակում սա, որ Federal Reserve-ը այս interest rate-երը դեռ իջեցնելու է, որpիսի շուկան առողջ ծավի առաջ գնա։ Շարունակում ենք մեր հաղորդումը հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ ayo@aramkarsian.com եւ այնտեղ search like an agent, նորից ուզում եմ ինչպես տեսակ, ը տոն ունենք գլենդելի շատ լավ թաղամասում, որ դեռ շուկայում չէ, եթե հարցեր ունեք, հերազանեք սիրով կպատասխանենք ձեզ, պատրաստ է դինելու մոտ 1-2 շաբաթից, բայց հիմա արդեն դերցնում ենք անուններ, որ երբ որ պատրաստ լինի, կարող եք կարող ենք ձեզ ցույց տալ այդ անշարժույքը, եւ եթե ուզում եք գրանցվել, աիցելեք aramkarsian.com եւ այնտեղ search like an agent-ը ձեր անունը, ազգանունը եւ մանացած ինֆորմացիան եւ սիրով ձեզ այդ կապի մեջ կլինենք։ Իսկ հիմա մոտեցանք մեր ավարտին, խոսածին կոնտրակտի մասին այսօր, ձեզ ցույց տվեցինք այս շաբաթվա interest rate-երը, որ արտակարգ interest rate-երն ուստի մի հապաղեք։ Եթե դեռ կասկածի մեջ եք թե շուկան արդյոք ինչ է լինելու, շուկան շատ առողջ ձևի առաջ է գնում, այս տարի մոտ 6-ից 7% արդեն տանգները բարձրացել են, ուստի եթե կողքից լուրեր եք լսում տագնապալի այդպեսի բան չկա, նորմալ ձևի կարող ձեվի է շուկան առաջ է գնում։ Իսկ եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, անպայման կապնվեք մեզ հետ, մենք մասնագետ ենք ձեր տունը վաճառելու։ Եվ ճիշտ ցավի կարող ենք ձեզ ներկայացնել շուկայում usti@aramkarsian.com եւ եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818 275 5115 հեռախոս համարով։ Շնորհակալ եմ, որ ձեզ մեզ ընդունեցիք, ձեր հյուրասենյակները, ձեր տունը եւ կտեսնվենք հաջորդ շաբաթ Փարիգիշեր։ Fucking down sidewalk kick on my feet as I'm